Աննա Աստվածատուրյան Պերկոտի անունը հայտնի դարձավ մոտավորապես 1.5 տարի առաջ, երբ ԱՄՆ-ում լույս տեսավ նրա գիրքը, որը կոչվում է Nowhere, The Story of Exile, ինչը կարելի է հայերեն թարգմանել որպես այլուրեք վտարման պատմություն, քանի որ հայերեն դեռ, ինչպես նաև ռուսերեն թարգմանությունը չկա, սա ոչ պաշտոնական թարգմանություն է։ Միգուցե դուք Աննային թարգմանեք, ես ինչ եմ ասում։ I understand. Okay. Այս գիրքը գրված է այն օրագրի վրա, որը Աննան դեռ լինելով 10-12 տարեկան, լինելով Բաքվում, նա գրառումներ է արել իր օրագրի մեջ այն բաների մասին, ինչ կատարվել է Բաքվում, Բաքվի հայության հետ, այն հալածանքների եւ դաժանությունների մասին, որոնց նա ականատես է եղել, եւ հետագայում արդեն հասուն տարիքում լինելով այդ արդեն Ամերիկայի Միացյալ Նահանգներում, որտեղ դրանք արտագաղթել են Հայաստանից 1992 թվականին, Աննան գրել է այս գիրքը, որտեղ շարադրել է իր հիշողությունները 1988-ից 1992 թվականին կատարվածի եւ մասին, որին նա ականատես է եղել։ Այս պատմությունը մեզ թույլ է տալիս Աննային անվանել Հայկական Աննա Ֆրանկ։ Դուք գիտեք, որ Աննա Ֆրանկը դա եղել է հրեա աղջիկ, որը իր օրագրի մեջ նկարագրել է ֆաշիստական Գերմանիայում հրեաների դեմ հալածանքները եւ նա մահացել է կոնցենտրացիոն ճամբարում։ Մի քանի խոսք նաեւ մեր համագործակցության մասին, որից հետո ես խոսքը կտրամադրեմ Աննային։ Դուք գիտեք երևի թե որ 2009 թվականից նախագահի աշխատակազմի տեղեկատվության եւ հանրային կապերի կենտրոնը իրականացնում է սովորական ցեղասպանություն նախագիծ, որի շրջանակներում արդեն ստեղծվել են 4 փաստագրային ֆիլմեր, նույնիսկ 5, վերջինը մենք վերջացրեցինք այդ մի քանի օր առաջ, մի քանի գրքեր են հրատարակվել տարբեր լեզուներով, ստեղծվել է կայք եւ ստեղծվում են տարբեր տեղեկատվական եւ քարոզչական նյութեր։ Այս տարվա սկզբից մենք սկսել ենք իրականացնել մի նախագիծ, որը կոչվում է Բաքվի ողբերգությունը ականատեսների աչքերով եւ որը նվիրված է Բաքվի ջարդերի 25-ամյակին, որը կնշվի մյուս տարվա հաջորդ տարվա հունվարին։ Մեր ստեղծագործական խումբը մեկնեց կներեք Ամերիկայի Միացյալ Նահանգներ, որտեղ մենք հանդիպեցինք բազմաթիվ Բաքվից փախստականներ, որոնք հիմա ապրում են Ամերիկայում, մենք նրանց տեսագրել ենք եւ այդ նյութը շատ ծավալուն եւ հետաքրքիր նյութ, ուղղակի բացառիկ պատմություններ այնտեղ կային, որոնց նույնիսկ ես հիմա հիշում եմ ու փշակաղում եմ։ Դա կդառնա հիմք մեր նոր ֆիլմի համար եւ ժողովածուի համար, որտեղ կմտնեն այդ բոլոր վկայությունները։ Կարող եմ ասել եւ Աննան հետո կշարունակի ավելի ծավալուն, որ Բաքվի հայերը արդեն դարձել են հայ համայնքի Ամերիկայի Միացյալ Նահանգների հայ համայնքի շատ հետաքրքիր կայացած մի այսպես մաս, որը արդեն ոտքի է կանգնել այն դաժան տարիներից, այդ դաժան փորձություններից հետո եւ այսօր պատրաստ է եւ արդեն իրականացնում է մի շարք նախագծեր ի օգուտ Հայաստանի եւ Արցախի, բավականին լուրջ աշխատանք է կատարում նաեւ լուսավորչական Ամերիկայի Միացյալ Նահանգներում եւ մասնավորապես կարող եմ ասել, որ Աննայի եւ նրա ամուսնու շնորհիվ Մեյն նահանգում, որտեղ նրանք ապրում են, անցյալ տարի ընդունվեց հռչակագիր Արցախի ճանաչման մասին։ Դա Մեյն նահանգը դարձավ առաջիններից մեկը Ամերիկայի Միացյալ Նահանգներում, ով ընդունեց այդպիսի հռչակագիրը։ My name is Anna Astvatsaturyan Turkat. Thank you everyone involved for welcoming me back to Armenia. Բարևձեզ, իմ անունը Աննա Աստվածատուրյան Տերկոտ է եւ շնորհակալություն գայտնեմ բոլոր անոնց, որոնք օգնեցին ինձ վերադառնալու Հայաստան։ Calling this trip an overwhelming emotional journey would be an understatement. Շատ քիչ պիտի լարսել, որ այս ճանապարհորդությունը սկացական սուր աշխարհն է, որ կփանա ինձ համար։ 25 years ago in September of 1989, my parents, my 5-year-old brother and I fled the ethnic cleansing of our former home, Baku, Azerbaijan, and moved to Yerevan. I was 11 years old. 25 տարի առաջ սեպտեմբեր 1989-ին
ծնողներս 5 տարեկան եղբայրս եւ ես փախուստ տվինք մեր բնակավայրեն, որ Ադրբեջանի մեջ էր Բաքու քաղաք եւ հաստատվեցանք Հայաստան։ 11 տարեկան էի։ Life in Yerevan during those years was extremely difficult, as many of you remember. Կյանքը Երևանի մեջ այդ տարիներուն շատ դժվար էր, ինչպես որ ձեզ մեջ շատերը կհիշեն։ It was especially difficult for the earthquake victims of December 1988 and the Armenian refugees fleeing Azerbaijan. Դժվարությունները շատ ավելի շեշտագի էին երկրաշարժի 1988-ի աղետի զոհերուն կամ անոնց ընտանիքներուն, ինչպես նաև Արցախի Ադրբեջանեն տեղափոխված փախստականներուն համար։ Okay. But it was most difficult for Artsakh people, fighting for the freedom against Azerbaijani oppression in a full-on military attack. Բայց դժվարությունները հատուկ դժվարություններ կդիմակրավեր Արցախի ժողովուրդը, որ ամբողջական պատերազմի մեջ մտածեր եւ թիմադրեր ադրբեջանական հարձակումները։ The Soviet Union was collapsing, the war with Azerbaijan ignited, and Armenia established its independence from the Soviet Union. Խորհրդային միությունը կդաբալեր պատերազմը ընթացքի մեջ էր Ադրբեջանի հետ եւ Հայաստանը հայտարարեց իր անկախությունը։ After 2.5 difficult years in Armenia, we made a decision to go to United States of America. We arrived in United States as refugees in January of 1992. Երկուգես տարի դժվար պայմաններում մեջ ապրելի հետ որոշեցինք տեղափոխվել Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Ամերիկայի Միացյալ Նահանգներ հասանք 1992 հունվարին որպես աբաստանյալներ։ We had 4 suitcases, $180 and a refugee status. That is all we needed. Ունեինք $180 գումար, 4 ճամպրուկներ եւ մեր աբաստանյալի ղարքավիճակ, այդ բոլորին էր որ միայն գարիք ունեինք։ This was the beginning of the future, a future bright and meaningful and peaceful, where belonging to a place is not unthinkable, where your children can be named anything you want without fear or apprehension of being named Armenian. Նոր աբակայիմը սկիզբն էր փայլուն եւ խաղաղ աբակայիմը, ուր դերիմը պատկանելիության ադսկացումը անգարելիություն չէր, վայրն էր, ուր գրնայերկու երեխաներուդ որևէ անուն դա առանց մտահոգվելու, որ անոնք կրնան որպես հայ անվանվել եւ վտանգվել։ The only difference, I believe, is that I kept a diary throughout these dark years in my family's life. And upon coming to the United States, I had an overwhelming urge to translate the diary for my future children and grandchildren. Միակ տարբերությունը որ կար, ես բախած էի օրակրություն եւ իմ հիմնական խնդիրս էր այդ օրակրությունը թարգմանել զայն պահպանելու համար իմ զավակներուս եւ թորներուս համար։ Indeed, I thought they would be American and they couldn't read Russian. They needed to know their roots and never forget our sacrifices and the story of Baku Armenians who suffered so much. Հաստատ համոզված էի որ պիտի դառնային ամերիկացիներ, բայց չէի ուզեր որ իրենց արմատներեն գդրվին եւ ուզեի անպայման որ դեղյակ լան ծանոթ լան իրենց անցյալին, իրենց արմատներուն եւ այն ամբողջ չարչարանքը որ Բաքուի հայերը ապրեցան։ I was determined. I started writing the book in English at the age of 14 and finished my scribbles at 16. I tucked the book away for 20 years until I was persuaded by many to publish it. Վճռագամ էի քիրքը պատրաստելու, սկսա քիրքը շարադրել երբ 14 տարեկան էի, ավարտեցի երբ 16 տարեկան էի, բայց ատկից երբ մոտ 20 տարի քիրքը պահեցի մեկտի, մինչև որ մարդիկ ինձ համոզեցին, որ զայն հրատարակեմ։ The publication of this book was very personal, and it pushed me out of my private life of an immigrant, mother, daughter, a wife, into the public light, speaking about the truth of what happened to hundreds of thousands of Armenians in Baku and what is happening to Artsakh today. Այս քիրքի հրատարակությունը շատ անձնական խնդիր էր ինձ համար եւ զիշ դուրս հանեց իմ սովորական ներքախտյալի մոր աղջկա գարքավիճակեն եւ ինձ դրա հանրության դիմաց, որ ստիպված էի խոսել իմ անձնական կյանքի մասին, ստիպված էի խոսել այն դարավանքներում մասին, որ Բաքուի հայերը դիմակրավեցին, ինչպես նաեւ անդրադառնալու Արցախի Լեռնային Ղարաբաղի հարաբերության խնդիրներուն։
The interest in the West in my book and the story of Baku Armenians and the Artsakh independence movement blossomed in the last few years. Արևմուտքի մեջ իմ դրած հարցից Բաքուի հայերու թիմակրաված խնդիրներուն, ինչպես նաև Արցախի անկախության վերաբերյալ հետաքրքրությունը վերջին մի քանի տարիներուն զարգացում եւ դերել կաբրի. Many Armenian diaspora members had no idea what happened in Baku. Some had no idea what's happening in Artsakh, and that was unacceptable to me. Շատ նսպյուրքը հայեր դերյակ չէին Բաքուի մեջ հայերու հանդեպ պատահածներուն, ինչպես նաև Արցախի անցուդարձերուն եւ այդ իրողությունը անընդունելի էր ինձ համար. My French-American husband and I passed a resolution in the state of Maine recognizing the independence of Nagorno-Karabakh. Իմ ֆրանսիացի, ամերիկացի ամուսինս եւ ես աշխատեցանք միասին եւ հաջողեցանք Մեին նահանգին մեջ անցնել բանացել, որմով նահանգը կճանչնար Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անկախությունը. I've spoken in Washington, D.C. on Capitol Hill and traveled all around the United States, from California to Massachusetts, North Carolina, Pennsylvania, Michigan, North Dakota, and many other states. Ամբողջ Միացյալ Նահանգներու դարածքին ճանապարհորդություններ ունեցած եմ խոսելու համար այս խնդիրներու մասին, ինչպես նաև առիթ ունեցած եմ վկայություն ներկայացնելու ամերիկյան կոնգրեսի մեջ. Aside from other planned speaking engagements around the United States, this October I'm invited to speak in Western European countries, including the European Union Parliament members, on the plight of the Armenians in Azerbaijan and Nagorno-Karabakh. Միացյալ Նահանգներում մեջ հաջորդական իմ ունենալիք հանդիպումներս եւ ներկայացումներս անտին այս հոկտեմբերին հրավիրված եմ Արևմտյան Եվրոպա մի քանի դեղեր ելույթներ ունենալու, որոնց շարքին Եվրոպական խորհրդարանի մեջ ուր պիտի ներկայացնեմ Բաքուի հայերու անցած դժվարությունները, ինչպես նաև Լեռնային Ղարաբաղի հարցը. And now I return to Armenia, a very different Armenia, 22 years later. I left Yerevan as a 13-year-old girl with a suitcase and a diary. I returned the same age my mother was when we left Baku with 2 children. Հիմա վերադարձած եմ Հայաստան 22 տարի հետ, երբ ցկեցի Հայաստանը ունեի հետս մեկ ճամբրուկ եւ իմ հուշերս, հուշակություններս Հայաստան այսօր կվերադառնամ ճիշտ այն տարիքին, երբ մայրս Հայաստանը լքեց 2 երեխաներու հետ միասին. I hope my Zangezur born grandparents, whose graves were destroyed in Baku, are here with me. Գհուսամ որ իմ Զանգեզուրցի մեծ հայրս եւ մեծ մայրս, որոնց քերեզմանները Բաքուի մեջ քանդված էին, այսօր հոսեն ինձի հետ. I hope they guide me in this very emotional journey of returning to Armenia, speaking at many planned events here in Armenia and Artsakh, about our hard work rebuilding our lives in the United States, of tireless effort we've been putting forth in the United States to better Armenia and toward the recognition of Artsakh. Հուսամ որ իմ մեծ հայրս եւ մայրս այս ինձ հետ պիտի ելան այս սկացական վերադարձի ճամփորդության ընթացքին, որոնց ընթացքին պիտի դարբեր դեղերի ելույթներ ունենամ, պիտի խոսեմ Հայաստանի մեջ եւ Արցախի մեջ, ներկայացնելու համար այն աշխատանքը, որ Ամերիկայի Միացյալ Նահանգներում մեջ կնենք օժանդակելու կամ թիգուն կանգնելու Հայաստանի եւ Արցախին, մանավանդ Արցախի անկախության ճանաչման եւ Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի պաշտպանության գծով. Baku Armenians in the United States are the new diaspora. Բաքվի հայերը Ամերիկայի Միացյալ Նահանգներում մեջ նոր սպյուրքն են. Baku Armenians are the ones who call the U.S. representatives and senators in South Dakota, Kentucky, Tennessee, and kill anti-Armenian legislation put forth by the government of Azerbaijan. Բաքվի հայերն են, որոնք North Dakota, Kentucky եւ Tennessee նահանգներում մեջ իրենց pedagogan ներկայացուցիչներուն, կոնգրեսի անդամներուն գզանքեն եւ իրենց այդ հերախոսներուն երգչիկերու շնորհիվ է որ գգանքնին թատրեցվին Ադրբեջանի իշխանություններուն կողմէ հագահայ փանացեվերու որտեգրման ջիկերը. We speak the truth of their deeds. Մենք իրականությունը կներկայացնենք Ադրբեջանի քայլերուն կամ արարքներուն. 2 decades later, we stand to help the Republic of Armenia through political, humanitarian, and cultural activities. Երկու տասնամյակ երկ կանգնած ենք թիգուն կանգնելու Հայաստանի Հանրապետության քաղաքական, մարդասիրական եւ մշակութային աշխատանքներու ծիրի մեջ. As I said at accepting of Mihit Argosh Medal this December, I say this to you now. Baku Armenians
have done so much in the last 2 decades. Give us another 2 decades and we'll do so much more. Ինչպես հայտարարեցի մխիթարքոշ շքանշանը ընդունելու արարողության ժամանակ, Բաքվի հայերը անցնող 2 տասնամյակներուն շատ բան փորձեցին, տվեք մեզի 2 տասնամյակ ևս եւ կտեսնեք, որ շատ ավելին իրագործենք։ Thank you, and I look forward to fruitful and joyous time in Armenia. Շնորհակալություն եւ գուսամ լավ ժամանակ ունենալ Հայաստանի մեջ։